Ես սկզբից էլ գիտեի, որ ամեն ինչ լավ է լինելու։ Խարխափանքի տարիներ եղան։ Դե գիտես, մթի մեջ ինչքան կասկած է ծնվում, ինչքան զարհուրելի պատկերներ։ Մի բան էլ կար, չես կարող սոված ու անազատ մարդուն բացատրես, թե ինչ է անկախությունը։ Առաջին հարցը, ումից ենք անկախ ու ում է պետք անկախությունը։ Չես կարող, չէ, չսիրող մարդուն պատմել, թե ինչ է սերը։ Նրան պատմածդ կթվա էշություն, որի մասին չարժի նույնիսկ մտածել, կամ անհավատին պատմես աստվածային պատգամների մասին։ Մեկ է չի հասկանա դրանց հետևելու իմաստը։ Իսկ անկախությունը ճանապարհ է, ինքնուրույն ճանապարհ, որոշում ես ու գնում ես մի ուղությամբ, ոչ տեր ունես, ոչ հովանավոր, մենակությունն էլ հոգասկասն է չի ծնում։ Մի անգամ առավոտյան հայրս սեղանին դրված մարգարինի տուփը բացեց, որի վրա գրված էր, չի կարելի վաճառել կամ փոխանակել, ու հայհոյեց անկախությանը։ Չկարողացա սեղանի մոտ մնալ, իջա ու գնացի։ Հետո հասկացա, որ սրանք իմ առաջին քայլերն էին։ Չարժե իհարկե վատից քայլել, բայց դեռ այդպես ստացվեց։ Ախր, իսկապես սիրտս լցվել էր, ոնց թե այհեր։ Դու ինձ ծննդատանը մենակ թողես, անընդհատ անկախությունից խոսես, հետո հենց վիճակը վատ լինի, պիտի հրաժարվես քո ճշմարտությունից։ Այդպես է։ Վաղնել ինձնից կհրաժարվես, կասես շատ եմ հաց ուտում, քեզ քիչ եմ մնում։ Մի քիչ էլ ես իհարկե չափն անցա, բայց սիրտս շատ էր լցվել։ Շատ էին ասում, ծանր տարիներ էին, վատ էր, դատարկ էր, ես շատ ուրախ էի, օրը մի գյուտ էինք անում, կոշիկի տակից ցելոֆան էինք ձմեռները հագնում, որ ոտքերներս չթրջվեն ու երկար դրսում մնանք, բայց միշտ նույն ճերմակ ձյունն էր գալիս ու միշտ անուշ խրխրթում էր ոտքի տակ։ Իրականում պայմանները մարդկանց շատ էին մտերմացրել։ Ամբողջ բակն մի տան մեջ հավաքվում էր, կինո էր նայում, խոսում էին։ Ով ինչ չկարդացած գիրք ուներ, այդ շրջանում կարդաց։ Մի մասը կրոնով էր սփոփվում, մյուսը սերիալներով։ Ամենալուրջ կորուստը մարդկային էր, ընտանիքներով որբերի պես հեռանում էին։ Փայտահատությունը լավ զարգացավ, մեկ էլ ստամոքսահյութը սկսեց ամեն ինչ մարսել, մնացած ամեն ինչ նույնն էր։ Ես չեմ դժգոհում, հրաշալի պայծառ մանկություն ինձ բաժին հասավ։ Ես միշտ գիտեի, որ դժգոհությունները հաղթահարվելու են։ Մի քիչ ինքս ինձ կասկածում էի, կարող է այս անգամ էլ քրիստոնեության ընդունման նման բան ստացվի։ Դեռ կարգին հեթանոս չէինք, հանկարծ մի օրում որոշեցինք քրիստոնյա դառնալ ու ամեն ինչ խառնվեց, պխտորվեց։ Արդյունքում ստացանք կիսա հեթանոս, կիսա քրիստոնյա, կիսա անհավատ մարդ։ Բայց այս անգամ ուրիշ էր։ Անկախությունն այդպիսի հատկություն ունի, կեղծիքը դառնում է անիմաստ, ում պետք է խափես, եթե քո դատավորը հենց դու ես։ Հենց սա անկալելի դարձավ, ժողովրդի մեջ լուրջ բան փոխվեց, բոլորով սկսեցին փող աշխատել, սեփականություն ձեռք գցել, ով ոնց կարող էր, գործարան կլինի, ապուրինի բալկոն, թե կտրված ծառերի հաշվին գարաժ։ Հասկանում ես, միշտ էլ նյութական անկախությունն ավելի հեշտ է ընկալվում, քան հոգևորը։ Բայց դե ոնց մեղադրես, մարդը 2000 տարի սեփականության իրավունք չի ունեցել, այնքան է հուսահատվել, որ համաձայնել է օրենքով ֆիքսել սեփականության բացառումը ու դարձել է կոմունիստ։ Հիմա եկել էր հազարամյա սովը բավարարելու ժամանակը։ Ես մի քիչ վախենում էի, որ ստամոքսն այդքան միանգամից չի մարսի, բայց մյուս կողմից էլ մտածում էի, թե կուս կյանքի գնով մարդ մի անգամ պետք է, չէ, իրեն կուշտ ու երջանիկ զգա։ Իհարկե պետք է։ Այդպես անկախությունը կար ժամանակով դարձավ ունեցվածք սարքելու մրցավազք։ Ամենալուրջ հաջողությունն էլ
դոշակի տակ փող պահելը վերացավ։ Տես, էլի շեղվեցի։ Միշտ էլ ներքին զգացողություն ունեի, որ Հայաստանն իրոք հեքիաթային երկիր է դառնալու։ Գիտեի, որ անկախությունը անշրջելի է։ Նրա հետ ապրելուց հետո էլ չես կարող հրաժարվել նրանից։ Մի քիչ երկար տևեց խարխափանքի շրջանը, բայց կարևորն այն է, որ ամեն ինչ իր տեղն ընկավ։ Շատերին թվաց, որ հրաշք է եղել։ Մի տեսակ շատ արագ ամեն ինչ ստացվեց։ Իրականում ոչ մի հրաշք էլ չկար։ Պարզապես անկախության սերունդը թելադրող դարձավ։ Մինչ այդ որոշները ներկայանում էին այդ սերնդի անունից, բայց դե ես ինչքան էլ քեզ ասեմ, որ ապակու կտորը ադամանդ է, մեկ է, հենց տեսնես իսկականը, այլևս ինչ չես հավատա։ Մի մասը կրթությամ վերադարձավ, մյուսը միայն կարոտով, փորձ կար արդեն, հաշվարկ կատարելը մարսված երևույթ էր, ամենակարևորը հավատն էր իհարկե։ Իսկ ես ամեն ինչով ապագան շատ տեսանելի ու մոտ երևաց։ Հիմա իսկապես հանգիստ եմ, այլևս կասկածներ չկան, ու անկախ Հայաստանը վերջնականապես գտել է իրեն։ Այսօր կրկին սեպտեմբերի 21-ն է, ու ինչպես տարիներ առաջ, ես իմ ծնունդի ամենալավ նվերը համարում եմ անկախության հանրաքվեն։ Շատ շնորհակալ եմ, որ այդպիսի ճանապարհ ինձ բաժին հասավ։ Երկար էր չէ կամուրջը։ Հերնեք թե այս նոր տարին, վերջտարայի ցավերին, չարը կորչեր ու բարին, բունդնե մեր սրտերին, չարը կորչեր ու բարին, բունդնե մեր սրտերին։